խավարումները արդեն մոտ 2 օր է մեկնարկում են ամսի 14-ից կշարք եւ հոյ առանցքում, բայց արևի խավարումը այս ժամանակահատվածում ամսի 14-ի կշարքի կենթանակերպում է տեղի ունենալու միջանձնային գործընկերային հարաբերություններ մարդի իր շրջապատի հետ։ Կշերտների համար անբարենպաստ է, նրանք տեղից հենց մի փոքր ավելի ներդաշնակության են ձգտում, ավելի հանգիստ են, նրանց համար այդ դաշտը պահելը մի քիչ ավելի դժվար է լինել, որտեղ իջնող հանգույցն է այդտեղ։ Միջազգային խնդիրները ավելի այսպես կակտիվանան ֆինանսական ֆոնի վրա, բանկային համակարգն է, մենք այստեղ դիտարկում ենք նաև Մարսը պետք է լինել այո կարիճի կենթանակերպում, Մարս Մերկուրին սուր կոնֆլիկտներ, խոսակցություններ այդ թեմաներով, հնարավոր է բանկային այդ իրենց ֆինանսական հարցերը չկարողանան լուծել զույգերը եւ այդ ֆոնի վրա ուղղակի ավելի բարթանան։ Նոյեմբերի 19-ի մոտակայքում մեկ շաբաթ առաջ, մեկ շաբաթ հետո, բայց այդ նոյեմբերի 19-ը բարդ մոլորակային դիրքավորումներ կրկին ձևավորվում է մեկ քարտեզում, ռազմաքաղաքական իրավիճակն է, հուսանք, որ մենք չենք ունենա խնդիրներ եւ մեր ճշնամիները նախահարցակ չեն լինի։ Հնարավոր է, որ իրեն նաեւ թունավոր են։ Հարգելի հետևորդներ, հեռուստադիտողներ, կարմը հնարավոր չէ մաքրել, աշխատական քարտեզով դուք գալիս եք, այդ քարտեզը այդ նիբեսնի պասպորտ, հա, ձեր անձնագինը, որքան էլ որ կեղծեն, միևնույն է, ինչ որ միտեղ գրված է, որ դուք ծնվել եք այս ինչ պահին, այս ինչ ժամանակահատվածում, դա փոխել, մաքրել չեմ կարծում։